Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 82 Վարժություն 486 Մեքնաբան իրանի կատարած աշխատանքը եւ հետեւելով նրա օրինակին հաշվիր տարբերությունները Սա ինքնուրույն կկատարեք պարզապես հանման գործողությունն եք կատարելու Վարժություն 487 Հաշվիր Սա նույնպես ինքնուրույն կկատարեք Վարժություն 488 Աստղանիշները փոխարինի իր համապատասխան թվանշաններով։ 95-ին գումարած 5-ին կգումարենք 4, կստանանք 9, կգրենք նargcևում։ 9-ին կգումարենք 4, կստանանք 13, 3-ը կգրենք, 1-ը կհիշենք, և քանի որ պատասխանում ունենք 7, դրանից կհանենք մեր ունեցած 1-ը և կստանանք 6։ Վերևում կգրենք 6։ Կստանանք այսպեսի արտահայտություն։ 95-ին գումարած 644-ը հավասար է 739-ին։ Երկրորդ օրինակում 3-ից կհանենք 2, կստանանք 1, կգրենք ներքևում, ապա 3-ից պետք է հանենք թիվ, որի արդյունքում ստանանք 9։ Քանի որ 3-ը 9-ից փոքր է, հետեւաբար հետեւաբար պետք է ճարտք վերցնենք 6-ից։ 13-ից ի՞նչ թիվ պետք է հանենք, որ ստանանք 9։ Դրա համար 13-ից նախ կհանենք 9, կստանանք 4, 4-ը կգրենք աստղանիշի փոխարեն։ Եվ քանի որ 6-ից արդեն 1-ը բաժք ենք տվել 3-ին, ապա ներքև գիջացնենք 5-ը, կստանանք այսպիսի արտահայտություն. 633-ից հանած 42-ը հավասար է 591-ի։ Բ՝ տարբերակը։ 7-ին գումարենք 1, կստանանք 8, ապա 7-ին գումարենք 5, կստանանք 12, 2-ը կգրենք 1-ը կհիշենք, իսկ վերջին օրինակում, քանի որ 1-ն ունենայինք, 2-ից կհանենք 1 և վերևի աստղանիշի փոխարեն կգրենք 1։ Օրինակը կստանանք այսպես. 77-ին գումարած 151-ը հավասար է 220։ Հաջորդ օրինակում 4-ից 8 չենք կարող անել, բաժքենք վերցնում։ 14-ից 8 = 6։ 7-ից բաժքենք վերցրել, հետեւաբար մեզ մոտ մնացել է 6։ 6-ից կհանենք 5, կստանանք 1, 1-ը կգրենք աստղանիշի փոխարեն։ Եվ քանի որ սկզբում ունենք parzapes 5, հետեւաբար վերևի թիվը մեզ մոտ 5-ն է։ Արտահայտությունը կստանանք այսպես. 574-ից հանած 28 18 = 556։ 50, Վարժություն 489. Համեմատիր։ Սա կկատարեք ինքնուրույն։ Մենք արդեն բազմաթիվ օրինակներ ենք Կարել համեմատության։ Վարժություն 490. Երկու բաժին գաթա պատրաստելու համար։ Անհրաժեշտ է 800 գրամ ալյուր եւ 10 անգամ ապակաս կարակ։ Որքան կարակ է պետք 5 բաժին այդպիսի գաթա պատրաստելու համար։ Նախ կփորձենք գտնել, թե 1 բաժին։ Նախ կփորձենք գտնել, թե 2 բաժին գաթա պատրաստելու համար որքան կարակ է անհրաժեշտ։ Հետևաբար 800-ը կբաժանենք 10-ի, կստանանք 8։ Իսկ հիմա եկեք փորձենք ճարտել թե որքան կարակ են, եջ, է անրաժեշտ ընthամենը 1 բաժին գաթա պատրաստելու համար։ Դրա համար մեր ստացած 8-ը կբաժանենք 2-ի, որովհետև դա 2 բաժին գաթայի չափն է։ Կստանանք 4։ 1 բաժին գաթայի համար մեզ պետք է 4 գրամ կարակ։ 5 այդպիսի բաժին պատրաստելու համար պետք է կատարենք 5 * 4 գործողությունը։ Բ տարբերակը։ Երկու տորտ պատրաստելու համար անհրաժեշտ է 400 գրամ կարագ եւ 4 անգամ ավելի ալյուր։ Որքան ալյուր է անհրաժեշտ 3 այդպիսի տորտ պատրաստելու համար։ Եկեք փորձենք գտնել ալյուրի քանակը։ Դրա համար 400-ը կբազմապատկենք 4-ով, կստանանք 1600։ Եվ քանի որ սա երկու տորտի համար անրաժեշտ ալյուրի քանակներ հետեւաբար 1600-ը կបաժանենք 2-ի կստանանք 800 դա մեկ տորթի համար անրաժեշտ ալյուրի քանակներ եւ 3 այդպիսի տորթ պատրաստելու համար մեզ անրաժեշտ կլինի 3 անգամ 800 վարժություն 491 մեկնաբան իր օրինակը դու նույնպես կազմիր տրված գծապատկերին համապատասխան արտահայտություն եւ հաշվիր արժեքը տրված է արտահայտության քայլաշարը հետեւաբար մենք նույնպես կկազմենք քայլաշարը 284-ից կհանենք 74 կստանանք 210 կգրենք դատարկ վանդակում ապա 210-ը կբաժանենք 70-ի կստանանք 3 դա կգրենք հաջորդ դատարկ վանդակում Եվ վերջում կկատարենք 3 անգամ 50 գործողությունը եւ կստանանք 150։ Իսկ արտահայտությունը կկազմենք այսպես։ Փակագծերի մեջ 284-ից հանած 74, փակագիծը կփակենք բաժանած 70-ի բազմապատկած 50-ով = 150։ Բաժություն 492։ Ինչպես դա կարող է ճատահել։ 2 մայրեն 3 քույր։ 4/5 ընդհանրը 5 հոգի։ Խոսքը տատիկի, մայրիկի եւ 3 աղջիկների մասին է։ 2 հայր են, 2 եղբայր, 3 որդի, ընդհանրը 4 հոգի։ Խոսքը դարcial պապիկի, հոր եւ 2 տղաների մասին է։ 2 հայր են, 3 եղբայր, 4 որդի, ընդհանրը 5 հոգի։ Խոսքը դարcial ապիկի հոր եւ 3/4-ի մասինն է